Լուսինե Թովմասյանի ընտանիքն ու գործունեությունը հետաքրքիր է հասարակությանը, եւ Լուսինեն անկեղծ հրապարակումներ է անում իր սոցիալական էջերում, մանրամասներ ներկայացնելով իր կյանքից։ Նա հաճախ ընտանեկան հոլովակները հրապարակում երեխաների մասնակցությամբ, որոնք երբեմն շատ ծիծաղելի են։ Դրանցից մեկը առաջարկում ենք դիտել հիմա։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։ Այո, գրեց Ալեքսանդր, ես ու դու։ Գրեց։